Կարդ արե, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակներն ընդամենը մինչև 10,000 դրամով են Չէ, դա անարդարություն է։ Ինչու՞։ Որովհետև իր արած գործը ինչ է, կյանքում սենց առաջ չեն, քրնքաշ չեն, նստած աթոռին հավայի փող են ստանում։ Ժողովրդի մասին հոգ էլ չեն տանում, ախպեր քուրս։ Հենց որ լավ բան չեմ տեսնում ես իրանը։ Թե ոնց կլինի հետո, տա Աստված լավ լինի։ Ո՞րն է արդար։ Դրանում ինչ արդար։ Կոռուպցիա, էլի։ Իրանք ասում են կոռուպցիայի դեմ ենք պայքարում, բայց կոռուպցիան իրանք անում են։ Անարդար է։ Ինչու՞։ Որովհետև թոշակառուն ամբողջ կյանքում աշխատել ընդամենը 10,000 դրամի արժեք ունի, նախարարն ինչ անում, որ այդ միլիոններ եք ավելացնում։ Դե իրանք իրա կրուգն ա մեծ բան անում, հզորացնում, որ իրան չդավաճանեն, դե լրիվ իսկ պարզ ա։ Իսկ ես բանը, ես արդեն 7 տարի ա կրճատվել եմ, ոչ մի աշխատանք, բանը, ոչ մի աշխատանք էլ չկա, հա, ես այսօր իրա, ասենք, նենց ա, որ ես փառք Աստծու, ի վիճակի եմ ամեն գործ անելու, բայց ես 6-7 տարի ա տունը նստած եմ։ Չէ, արդար չի։ Որտեւ նախարարը 700,000 ստանա, 7 միլիոն, հա։ Բանը, աշխատողը, վայրենի աշխատողը ստանա 100,000, 140,000, այդ մեն պոստ են կանգնում։ Ամբողջ ձմեռը պոստի կանգնած են եղել, երեխեքը, տրանսպորտ չի եղել, չեն կարեցել իջնեն, ավելի շատ երկար կանգնել են, մի ամիս էլ են կանգնել երեխեքը պոստի։ Այսօր իմ տղեն պոստեր մա ծառայում, ծառայում ա հայոց բանակում, բայց այսօր ինչ, ինչ ա ստանում, ոչ մի բան։ Ինչի՞։ Որովհետև ես էլ եմ աշխատող։ Ինքը այդքան բան ա ստանում, փող ա ստանում, ես էլ 100,000 առավոտից իր չափ։ Ոչ։ Դե թոշակառուն էլ իրավունք ունի մի քիչ բաց ստանալու, մի քիչ վայելելու իր թոշակը։ Թոշակը մենակ դեղերի համար չի, թոշակառուն էլ չէ իրավունք ունի ապրելու։ Չէ, ոնց է արդար։ Արդար չի։ Ինչի՞։ Դե արդար չի էլի քուրս։ Չէ։ Ինչի՞։ Չեմ ուզա։ Այսօր իմ տղասենա պոստերը մը հələ 190,000 փող ա ստանում։ Չէ։ Նորմալ չէ էլի իմ կարծիքով։ Չէ, արդար չի։ Ինչու՞։ Դե թոշակառուներն էլ են մարդ, իրանք էլ կուզեն լավ ապրեն։